Եւ թուրքի առաջ եղել է այդ նպատակը՝ մաքրել այդ տարածքը, մաքրել այդ տարածքը, տարածքը մաքրել։ Կար գաղափար, որ ամրոց պետություն պետք է ստեղծել ու այդ ամրոցի հիմքը պետք է Արևմտյան Հայաստանը լիներ։ Այս ժողովուրդը անհաղթահարելի հայրենիքի զգացում ունի։ Հիմա մեր զենքը չի կարողանում իրանց պահել, իրանք հետ են գալիս, ասում են՝ ուզում են գնանք մեր ավերված գյուղերը։ Այն, որ թուրքը դահիճ է, սա քննարկման ենթակա չի։ Տղա ջան, քանի դեռ դու չես կարող հաղթել, լռելը իմաստություն է։ Աստված օգնական, Սրբազան։ Աստված պահապան։ Այսօր այն թեման, որի մասին մենք պետք է զրուցենք, ցեղասպանությունն է, ու երբ որ առաջարկ եղավ այս առաջի ոդկասթին իմ մասնակցությանը, ես մտածեցի, որ երևի այն թեմայից պետք է առաջարկեմ, որով զբաղվում եմ մասնագիտորեն եւ որից քիչ թե շատ ինչ որ պատկերացումներ ունեմ, եւ քանի որ ցեղասպանությունը շատ լայն մեծ թեմա է, ես կուզենայի առաջարկել այսօր մենք խոսենք մարդկային ընտրության մասին, հասարակությունը եւ առանձին մարդիկ ինչ ընտրություն են կատարում ցեղասպանությունների ժամանակ, որովհետեւ մեծ հաշվով զոհ հասարակության յուրաքանչյուր ներկայացուցիչ ցեղասպանության ժամանակ ունի ընդամենը երեք ընտրություն։ Առաջին ընտրությունը, որ նաև հայոց ցեղասպանության ժամանակ կար, բայց թվով շատ բավականին քիչ էր, այլ ցեղասպանությունների պարագայում է կան ավելի շատ են, դա երբ որ զոհը ընտրում է ոճրագործին սիրաշահելու եւ ոճրագործի հետ համագործակցելու ճանապարհը։ Մեր դեպքում էլ են եղել, եւ մենք գիտենք, որ օրինակ Նեմեսիս գործողության ժամանակ կամ Նեմեսիս գործողության մասնակիցներ եւ Արշավիր Շիրակյանը եւ Սողոմոն Թելերյանը սպանել են ոչ միայն թուրք ոճրագործներին, այլ նաև հայ դավաճաններին։ Սա այդ փոքր այդ խումբն է, որը կա բոլոր ցեղասպանությունների ժամանակ։ Երկրորդ խումբը, որ ամենամեծն է թերևս, դա այն մարդիկ են, ովքեր ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ, չգիտեմ, սեփական հաշվարկներով կամ իրավիճակի բերումով հանձնվում են, հանձնվում են ճակատագրին, հանձնվում են, չգիտեմ, դեպքերի զարգացմանը եւ հրեական մի ասացվածք կա, բայց մենք էլ ենք օգտագործում, որ գառների նման գնում են սպանդանոց։ Սա ամենամեծ խումբն է, բոլոր ցեղասպանությունների ժամանակ ամենամեծ խումբն էր, եւ մեր պարագայում նույնպես։ Եւ երրորդ խումբը կա, երբ որ կան մարդկանց մի խումբ, որոնք որոշում են, որ դիմադրեն, հույս ունենալով, որ կփրկվեն, կամ անհույս, ընդամենը մի հույս ունենալով, որ իրենք կընտրեն որտեղ, ոնց եւ ինչպես կմեռնեն։ Դա գիտակցված որոշում է ու էդ էլ տարբեր ցեղասպանություններում մենք ունենք տարբեր թվեր։ Օրինակ Հոլոկոստի պարագայում ընդամենը մեծ մեկ ապստամբություն ունենք, Վարշավայի գետտոյի այսպես ելույթն է, եւ հատուկ են տարբեր գետտոներում փոքրիկ բաներ, բայց հայոց ցեղասպանության պարագայում ինքը անհամաչափ մեծ է, երբ որ համեմատում ենք մյուսների հետ։ Մուսալեռը, Վանը, մենք գիտենք որպես հաջողված դեպքեր, բայց իհարկե կան Շապին Կարահիսարը, Ուրֆան, այլ տեղեր, Այնթապը, Շատախը, որտեղ մի տեղ հաջողված, մյուս տեղ անհաջող, բայց այնուամենայնիվ մարդիկ չեն համաձայնվել այն ճակատագրին կամ այդ դեպքերի զարգացմանը, որ իրենց սպասում է։ Ես կուզենայի այդ երեք խմբերը քննարկեինք։ Նրանք, ովքեր համաձայնվեցին եւ չդիմադրեցին, նրանք, ովքեր կազմակերպեցին ինքնապաշտպանություն եւ փորձեցին իրենց ճակատագիրը վերջնաշտով իրենց ձեռքը վերցնեն, եւ նրանք, ովքեր փորձեցին սիրաշահել ոճրագործին, եւ այն մարդիկ, ովքեր մենք անվանում ենք համագործակցողներ կամ դավաճաններ։ Կուզենայի ձեր մտքերը, հա, այս երեք խմբերի մասին լսել։ Ասենք, որ խումբն ենք քննարկում։ Դուք ընտրեք, որից սկսենք։ Չէ, ինձ համար ամենաբնորոշ, օրինակ, եթե խոսում ենք հայոց ցեղասպանության մասին, այդ երեք խմբերից որը դուք առանց կուզենայիք, որի վրա շեշտադրում դնեիք։ Դե խորքի մեջ այդ ձեր ասած ամենամեծ զանգվածը իրապես մեր ցեղասպանության դեպքում էլ է ամենամեծ, բայց դա շատ բնական է, այդտեղ որևիցե բան չկա մտածելու, որովհետև դա խոսքը գնում է խաղաղ բնակչության մասին։ Խաղաղ բնակչությունից ակնկալել ինչ-որ դիմադրություն, շարժում, ընդվզում, ապստամբություն, հեղափոխություն եւ այլն, ոչ մի դեպքում հասկանալի չի։ Եթե դու ունենայիր ոչ թե խաղաղ բնակչություն, այլ ունենայիր ռազմականացված ինչ-որ ազգ, հա, ինչպես ասենք թալիբաններն են։ Չէ՞, թալիբան չկա, խաղաղ Աֆղանստանը չունի խաղաղ բնակչություն։ Դրա համար է բոլոր կայսրությունները գալիս ու բախվում են Բրիտանիայից սկսած, խորհրդայինով։ Թալիբանը խաղաղ բնակչություն չունի, չկա։ Գոյություն չունի։ Հիմա բայց հայերի պարագային, հրեաների պարագային, այդ ժողովրդի ճնշող մեծամասնությունը ինքը խաղաղ բնակչություն է, որը իր մտքում չունի էլ այն հնարավորությունը, որ ինքը պետք է պաշտպանի իրեն, որովհետև ինքը պաշտպանված պետք է լինի պետական մեքենայով։ Եվ հանկարծ, երբ նույն պետական մեքենան, որը քեզ պետք է պաշտպանի, ինքը պետական մեքենան սկսում է քեզ ոչնչացնել։ Ինչ է մնում քեզ անելու։ Ձեր ասած երկուսը ավելի։ Սիրաշահել, փորձել մնալ կամ գնալ եւ զոհվել։ Հիմա հայերի պարագային այդ զոհվելը այդքան էլ գառների ընթացքի նման չի եղել։ Ես մերժում եմ այդ մոտեցումը։ Համաձայն եմ։ Ես ասում եմ, որ այդ մարդիկ հզոր մարդիկ են եղել մեծամասնությունը, որովհետև իրենց առջև այլընտրանք կար, իրենք չպիտի մորթվեին այսպես թե այնպես։ Իրենց առջև այլընտրանք կար։ Ուրանային հայությունը կապրեին։ Դառնային իսլամադավան։ Ուրեմն իրանք այդքան էլ գառ չէին։ Իրենք չուրացան։ Մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը չուրացավ իր հավատքը եւ իր ինքնությունը։ Հիմա հավատքը սահմանա այդ մարդիկ էլ մեզ նման քրիստոնյա էին, այսօրվա քրիստոնյաների նման էին, քրիստոնյա եկեղեցի էին հաճախում երևի, ոչ էլ ավելի շատ էին հաճախում իհարկե, հա։ Հա, բայց այսինքն նույն հայերն էին, ինչ որ մենք այսօր։ Բայց երբ որ իրենց առջև եղավ այդ այլընտրանքը մեռնելու թե ապրելու, բարոյապես մեռնելով, իրենք գերադասեցին մեռնել։ Եվ հետևաբար իրենք հզոր մարդիկ էին, այդ կանայք, այդ երեխաները, այդ տղամարդիկ, որոնց զինաթափեցին ու տարան անապատները մաս-մաս ոչնչացնելու, բայց նրանց բոլորի առաջ եղավ այդ երկընտրանքը, կարող էին իրենք հրաժարվել հայությունից եւ ապրել։ Դեպքեր եղել են, բայց դրանք չնչին փոքրամասնություն են եղել։ Հիմա ոմանք ասում են, որ հրաժարվեին, ապրեին, երկիրը պահեին։ Հրաժարվող ապրողներից որևիցե մեկը երկիրը չի պահել։ Պահել է իր կյանքը։ Նույնը համշենցիները, ինչքան համշենցիների պարագան շատ ուռճացվում է այսօր, փառաբանվում է, որ բայց համշենցին հայրենիք չի փրկել, համշենցին փրկել է իր ունեցվածքը։ Դրանք տարբեր բաներ են։ Փրկել ունեցվածք եւ փրկել հայրենիք, սրանք տարբեր բաներ են։ Եվ ուրեմն հայոց ցեղասպանության ողբերգությունը միայն այն չէ, որ մարդիկ են զոհվել։ Մենք հայրենազրկվել ենք։ Մեր ցեղասպանությունը հայրենազրկում է, եւ հայրենազրկումը ավելի մեծ ողբերգություն է, հա, քան թե ցեղասպանությունը։ Հիմա ես որ ասեցի, ոմանք կասեն, էս ինչ է ասում, մարդկային կյանքը ամենաթանկն է։ Իհարկե մարդկային կյանքը ամենաթանկն է, բայց ազգային կյանքում, ազգի կյանքում կարևորը հայրենիքի փրկությունն է։ Մեր ցեղասպանությունը ծանրանում է այն հանգամանքով, որ ցեղասպանությունը իբրև հետևանք թողնում է հայրենազրկում։ Այնքան ցեղասպանություններ են եղել աշխարհում, բայց այդ ցեղը մնացել է այդ տարածքում։ Այո, ինքը մեծ կորուստներ է ունեցել։ Կոտորվել է ոչ իր հայրենիքում, ոչ հայրենիքում եւ գտել է հայրենիք մեկ ուրիշ տեղ, ինչպես հրեաների պարագան, չէ՞։ Հա։ Մեր երևի ցեղասպանությունների մեջ միակ դեպքն է, ցավոք, հա, որ մեր ցեղասպանությունը իբրև հետևանք հասցրել է հայրենազրկման, տոտալ հայրենազրկման։ Որովհետև այն տարածքում ինչ որ ցեղասպանությունը եղել է, մի բան էլ գրավել, հայություն այսօր չկա։ Արևելյան Հայաստանում, այսօրվա Հայաստանում ինչու հայություն կա, որովհետև չի եղել ցեղասպանություն։ Չի եղել ցեղասպանություն։ Դրա համար կա, եթե ստեղ էլ լիներ, Աստված մի արասցի, ստեղ էլ հայություն չէր լինելու։ Արցախում չկա, որովհետև տեղի է ունեցել ցեղասպանություն, ինչ այսօր չենք համարում ցեղասպանություն։ Հա, այդտեղ արդեն նույնիսկ այդ մենք շատ դեպքերում այդ Սարդարապատի խորհուրդը հենց դրա համար մի քիչ լավ չենք ընկալում, թե ինչի կարող էր բերել պարտությունը Սարդարապատում։ Ուրեմն ցեղասպանությունը որևէ ազգին ոչ մեղադրելու, ոչ արդարացնելու խնդիր չի կարող հետապնդել։ Չեն ցեղասպանվում նրա համար, որ լավն են եւ դիմացինը վատն է։ Ցեղասպանվում են որոշակի նպատակի հետապնդման համար։ Եվ թուրքի առաջ եղել է այդ նպատակը՝ մաքրել այդ տարածքը, մաքրել այդ տարածքը, տարածքը մաքրել հայությունից, եւ իրենք այդ նպատակը իրականացրել են։ Հա, ու ընդհանրապես կար այդ գաղափարը, երբ որ արդեն պարտվում էր առաջ համաշխարհային պատերազմի ժամանակ Թուրքիան, կան նաև այդ հեռագրերը, որ ուղարկում են Պոլիս, տարածքներից, արաբական շրջաններից, որոնք արդեն կորում էին եւ դուրս էին օսմանյան վերահսկողությունից, որ կար գաղափար, որ ամրոց պետություն պետք է ստեղծել ու այդ ամրոցի հիմքը պետք է Արևմտյան Հայաստանը լինի։ Այսինքն իրենք իրենց համար նոր հայրենիք էին գծում եւ ասում էին, որ մեր հայրենիքը սա պետք է լինի, իսկ հայրենիքը պետք էր, իրենց ընկալված այդ նոր թուրքական հայրենիքը պետք էր մաքրեր նախկին տերերից, այսինքն հա, հողը շատ մեծ նշանակություն էր, բայց նաև այնուամենայնիվ կար նաև հայերի նկատմամբ այդ ազգային, չեմ ուզում ռասայական, հա, անվանեմ, չնայած այն ժամանակ ռասայական էին ավելի անվանում, ատելությունը, հայերը որպես մրցակցող ժողովուրդ, հայերը որպես մրցակցող տարր Օսմանյան կայսրությունում, շատ դեպքերում ավելի հաջողված, ավելի հարուստ, ավելի մոդեռնիզացված եւ ավելի վտանգավոր, այսինքն իմ կարծիքով ուզում եք ասել, որ սովորական տարրը ատում էր հային։ Կարծում եմ, որ նույնիսկ կենցաղային մակարդակում կար ոչ թե ատելություն, այլ այսպես մրցակցության զգացում, նախանձի զգացում, կար ստորադասության զգացում։ Հա, ընդ որ հիմա դա բոլոր ցեղասպանությունների մեջ այդ բանը շահարկվում է։ Հա։ Գերմանացիներն էլ են նույն բանը արել, ռուսներն էլ արել են պոգրոմների ժամանակ։ Տեղական բնակչությանը ընդամենը, որ անգրագետ բնակչությունն է, կարող ես ընդամենը ասել, որ դու վատ ես ապրում, էս ինչի պատճառով։ Դու ինչպես վատ ապրում, դու վատ ես ապրում, որովհետև քո հարևան հայը լավ է ապրում։ Լավ է ապրում։ Կամ քո հարևան հրեան լավ է ապրում։ Եվ ինքը չի խորանում այդ, բոլոր հեղափոխությունները այդպես են լինում, էլի, ցեղասպանությունները։ Ընդ որում իրանք իրավունք կունենային լավ ապրեին, եթե իրենք լինեին մուսուլման։ Վերջին հաշվով դա ուղղակի անհամատեղելի էր, որտեվ իրենց ընկալման մեջ մուսուլմանական կայսրությունում պետք է մուսուլմանը լավ ապրի, բայց կամ քրիստոնեական պետությունում պետք է քրիստոնյան լավ ապրի, բայց այստեղ իրենք օտար տարրեր էին, մի պարագայում, մեր պարագայում քրիստոնյաներ, իսկ հրեաների պարագայում հրեաներ, եւ այդ պարագայում դա ավելի անընդունելի էր։ Այսինքն դու կարող ես ներես դիմացինիդ, եթե ինքը այլ է, բայց երբ որ ինքը կրոնապես է այլ, դա աններելի, հա, ճիշտ եմ պատկերացնում։ Որոշ իմաստով, այո, բայց այդտեղ ընդհանուր պատմական կոնտեքստը, մենք գիտեք, մեր պատմագրությունը, մեր պատմաբանությունը ցեղասպանության պատմական կոնտեքստը ոչ ուսումնասիրել է, ոչ ուզում է ուսումնասիրել։ Նամանավանդ այդ ֆոնի, ասենք, թե սուբյեկտիվ կողմը, հայկական կողմը։ Ինչու մենք հասանք 1914 թվականին այն վիճակին, երբ որ կարող էին մեզ ոչնչացնել եւ հայրենազրկել։ Ինչու մեզ չհայրենազրկեցին 19-րդ դարում, 18-րդ, 17-րդ, 16-րդ դարում, եւ էս շարունակ, չէ՞։ Վերջի մենք թուրքական տիրապետության տակ ենք եղել քանի հարյուր Այն ժամանակ Օսմանյան կայսրությունը կայսրություն էր, ազգային պետություն չէր, երիտթուրքերը կառուցում էին ազգային պետություն, որտեղ Բայց ավելի իրենք եկան բոլոր ազգերի հավասարության սկզբունքով, լոզունգով, բոլոր ազգերը հավասար են, բոլոր օսմանյան քաղաքացիներ են, բոլոր օսմանյան քաղաքացիները հավասար են, չէ՞։ Եվ նոր սկսեցին հայերին բանակ տանել, օսմանյան բանակ զորակոչել իբրև հավասար քաղաքացի, քրիստոնյա, Սահմանադրությունը գործարկեցին, պատգամավոր դարձան։ Բանակ չէին գնում։ Զենք կրելու իրավունք չունեին։ Զենք կրելու իրավունք չունեին եւ այլն, եւ այլն, այսինքն լավ լոզունգներով եկան։ Բայց այդ լոզունգներից շատ կարճ է, շատ 1909-ի Ադանայի եղեռնը արդեն այդ մասին վկայեց, թե ինչ է սպասում այդ լոզունգների ներքևում, լոզունգների հետևում հայ ժողովրդին։ Բայց հայ ժողովուրդը լուրջի չառավ, ինչպես այսօր լուրջի չի առնում։ Ահա, ու էլի գալիս ենք էլ մեր Ուրեմն հարցը այն, որ թուրքը դահիճ է, սա քննարկման ենթակա չի։ Այն, որ իրեն թուրքը եւ թուրք տարրը ընդհանրապես վերից վար իշխանությունից մինչեւ ռամիկ թուրքը իրեն պահեց թշնամաբար հայ տարրի նկատմամբ, սա քննարկման ենթակա անգամ չի։ Հսկայական զանգվածային մասնագիտություն է։ Բայց մեր կողմից, մեր անպատրաստ լինելը, մեր հասնել այդ հանգրվանին եւ անպաշտպան լինելը, ինչով է պայմանավորված։ Ես այսօր հասել եմ այն համոզման, որ դա շարունակական սխալների հետևանք էր, որ տեղի ունեցավ 1890-ից հետո կուսակցական, հայ կուսակցականների գործունեության մեջ։ Այսինքն էլիտայի խնդիր է։ Դե կուսակցականը նախ էլիտա չի, բայց իրեն էլիտա համարեց, հա, եւ էլիտա համարելով խորտակեց ամբողջ մի ազգ։ Հիմա երբ որ սա ասում եմ, ոմանք մեկնաբանում են, ինչ է, լռեին, շարունակեին լռել։ Տղա ջան, քանի դեռ դու չես կարող հաղթել, լռելը իմաստություն է։ Ապուշ լեզվին տալը ինչ հիմա իմաստ ունի, երբ որ գիտես, որ դրա դիմաց բնաջնջվելու ես, այսինքն դա հերոսություն է։ Եվ դրա համար ես ասում եմ, ես վերջին շրջանում եմ սկսել դա ասել, ի վերջո, այս ամեն ինչի, այն ինչի մեջ, որ մենք այսօր, հա, իմ խորին համոզումը այն է, որ հայ եկեղեցին, երբ որ 1890 թվականին գործեց մեծագույն սխալը իր պատմության մեջ, ուրիշ ոչ մի մեծ սխալ չի գործել, քան 1890 թվականին, երբ որ դերակատարությունը զիջեց կուսակցություններին, երբ որ ազգի կառավարումը հանձնեց կուսակցականներին, վստահեց ազգի կառավարումը կուսակցականներին, այստեղ եւ այնտեղ, այսինքն արևմտյան եւ արևելյան Հայաստաններում։ Եվ ընդամենը 30 տարին բավարար եղավ մեր կուսակցականներին, որպեսզի Հայաստանը վերանա իբրև գոյություն եւ մնա ինչ-որ մի ռեզերվացիա, որը մենք անվանում ենք այսօր հպարտությամբ խփում ենք կրծքներին իբրև ռեզերվացիա։ Պատկերացնում եք, Նավախո օրինակի համար ցեղախումբը հնդկացի, Նավախո, իր ռեզերվացիան 60,000 քառակուսի կիլոմետր։ Չգիտեի, հետաքրքիր է։ Այսինքն Նավախոյի ռեզերվացիան կրկնակի մեծ է մեր Հայաստանի Հանրապետությունից։ Իսկ մենք 5000 տարվա ազգ ենք։ Ուրեմն 5000 տարվա ազգը, քաղաքակրթություն ստեղծած ազգ, այսօր հպարտանում է 30,000, 30,000 է չի, բայց ասենք կլորացնենք, 30,000 քառակուսի կիլոմետրով է հպարտանում, հպարտությամբ խփում է իր կրծքին։ Դի ամոթից գետինը մտներ, հասկանում ես։ Ամոթից գետինը պետք է մտնի։ Հա, բայց Երբ որ դու 5000-վա այս տարածքի բնիկ ժողովուրդ, հա, բնիկ ժողովուրդ, դու այսօր հասել ես այստեղին։ Եւ դու ասում ես, որ պետք է մոռանալ անցյալը։ Եթե պետք է մոռանալ անցյալը, ուրեմն թուրքը իրավացի էր։ Դու իրավունք չունես թուրքին դահիճ համարելու։ Ինքը իր երկրի համար կատարել է ճիշտ քայլ։ Եւ փրկել է իր տարածքը իր թուրքական տարրի համար։ Դու վերջի պետք է կողմնորոշվես, դու ինչ ես ուզում, այս կյանքից իբրև հայ տարր ինչ ես ուզում։ Համ թուրքը դահիճ է, բայց դու համաձայն ես այս 30,000-ին։ Ուրեմն եթե համաձայն ես այս 30,000-ին, թուրքը դահիճ չի։ Եթե թուրքը դահիճ է, դու չես կարող համաձայնվել այս 30,000-ին։ Իսկ արևմուտքի այլ ընտրանքը դա է, հաշտվիր պատմության հետ եւ հաշտվիր այս 30,000-ի հետ եւ ապրի երջանիկ, կուշտ։ Հա, այստեղ Ուրեմն ողբերգությունը, ուրեմն ողբերգությունը ցեղասպանության մեջ ոչ թե որ գնացին գառների նման մորթվեցին, ուրիշ այլընտրանք չունեին, բայց այդ մարդիկ, բայց այդ մարդիկ իրենց հայկական ինքնությանը չդավաճանեցին։ Դավաճանությունը եղավ հետո։ Հասկանում ես, 15 թվականից հետո, երբ որ եղան ստեղ հայեր, որոնք ասին հարցը լուծված է, հայկական հարցը։ Հայկական հարցը այլևս գոյություն չունի։ Հայեր էին ասողներ, հայ կոմունիստները։ Հայկական հարցը այլևս գոյություն չունի։ Հայ ժողովուրդը պետք է իր ապագան կառուցի այս սովետական Հայաստանի տարածքում։ Չէ՞։ Եվ այդ հաշտվողները ավելի մեծ մեղք գործեցին, քան թե նահատակվողները։ Հիմա դուք եւ մենք ուզում ենք նահատակների վրա բառնալ այդ մեղքը, այդ մեղքը վերապրողներինն է, որոնք չունեցան ամբիցիա, չունեցան հավակնություն, չունեցան մոտիվացիա, հա, այն տարածքը, որ հայկական արեալինն էր ի բնե, վերադարձնելու։ Այլ ասեցին եղածը եղած է, հայ մա եղել եղել է, մա հայգեք հեսա լավա գոնե Գյումրին չհանձնեցինք, հա, այսքանով է բավարարվենք։ Եվ տենց ապրեցինք 70 տարի։ Հետո ինչ որ մի արթնացանք, Արցախ հետ բերեցինք, հետո ասինք չէ, Արցախն էլ մերը չէր։ Ուրեմն մենք ավելի, այս վերջին սերունդները ավելի մեծ մեղք ենք գործել պատմության եւ ազգի եւ հայրենիքի առաջ, քան այն նահատակվողները։ Ես ինչի համար այս ամբողջ բանը տարա, դրա համար որ այդ ամբողջ զանգվածը, որոնց ցույց են տալիս երբեմն, վայ, երկու ասկյարով տարան։ Կարող է մեկ ասկյարով, մեկ ասկյարով էլ տան։ Շատ պետական մեքենայի դեմ, պետական մեքենայի դեմ անզեն մարդը ոչ մի բան չի կարող անել։ Տեսեք, սովետական պետությունը չեչեներին է արտաքսել Չեչնիայից։ Չեչեներից արնախում ժողովուրդ կա։ Չեչեներն էլ թալիբանների նման ժողովուրդ են։ Չեչեներին է կարողացել ցեղասպանության ենթարկել սովետական կայսրը, ուղարկել է ամբողջ Միջին Ասիա Չեչնիայից։ Եթե չեչեններին կարողացել են, ուրեմն, արտաքսել, հայերին ինչու՞ պիտի չկարողանային արտաքսել Օսմանյան կայսրությունը։ Ուրեմն, եթե կայսրությունը ելնում է անզեն ժողովրդի դեմ, իհարկե քաղտի է, ինչի մասն է խոսքը։ Հա, այդ որ անզեն ժողովուրդն, անզեն ժողովուրդն է, որ, բայց այդ անզեն ժողովուրդը, հա, ունի իր ինքնությունը ժխտելու հնարավորություն, ունի իր ինքնությունը պահպանելով նահատակվելու հնարավորություն։ Եւ դրա համար ես նաեւ դրա հաջորդ բանն եմ ասում, ասում եմ, ինչու, ասում եմ, հետո այդ զոհվածներից հետո ինչու մենք եղանք այսպիսին։ Որովհետեւ այստեղ էլ ես փոքրիկ հիպոթեզ եմ առաջ քաշում, վարկած։ Ասում եմ, որովհետեւ ովքեր փրկվեցին ցեղասպանությունից։ Ճարպիկները։ Հասկանում ես։ Ճարպիկները, որոնց համար սկզբունքը կարևոր չէր։ Որոնք սրանք ասեին, կարող էին ասել, հա, ես իսլամ դարձա, մյուսին կասեին, ինչով ասել, որ իսլամ եմ։ Հա, մեկին կարող են ասել, բանը Արցախ Ադրբեջան է եւ վերջ, հետո գային հայերի մեջ ասեին Հայաստան է եւ վերջ։ Այդպիսինները փրկվեցին եւ այդպիսինները բազմացան, իսկ սկզբունքայինները զոհվեցին։ Հա, բայց նաև դիմադրեցին, չէ՞։ Դիմադրությունը հիմա, բայց եսեք, ինձ համար բացարձակապես Փրկվողների մեծ մի մասն էլ դիմադրողների միջից էր։ Բացարձակապես ինձ համար արժեք չունի։ Ինչի՞։ Որովհետև երկիրը չպահվեց։ Երկիրը չպահվեց։ Այդ դիմադրության ոչ մի օջախ Հայաստանի Հանրապետության մաս չի կազմում։ Հա, դա քիչ։ Ուրեմն ինքը իր նպատակին չծառայեց, կամ այդպիսին չէր նպատակը։ Ընդամենը մարդկանց կյանքի փրկությունն էր նպատակը։ Ոչ մի ինքնապաշտպանություն, ոչ մի ինքնապաշտպանական օջախ այսօր Հայաստանի կազմում չի։ Ես դրա համար ասի Արցախի անկումից հետո ասի կանցնի մի 30 տարի, հետո կսկսենք հպարտանալ, որ Արցախում եղել է դիմադրության շարժում, 30 տարի Արցախում եղել է պետականություն, սրանով կհպարտանանք, բայց դե հպարտանալու բան չկա։ Հիմա տեսեք, հպարտանում ենք մենք ինչ կա հպարտանալու դիմադրության, որը արդյունք չի ունեցել։ Հա, բայց այդ մարդիկ, որ կռվում են, իրանք չգիտեին, որ դա մեծ հաշվով արդյունք չունի։ Բայց պատմական պաստառի, լայն պաստառի վրա նայելով, այդ դիմադրությունը իր նպատակին չի ծառայել եւ չի ունեցել ու արդյունք։ Վանեցիները կռվեցին, կռվում էին Վանում, պահում էին Վանը։ Վանեցիները կռվեցին, հաղթեցին, այս արին, այն արին, հետո էլ քաշվան Պարսկաստան։ Հա, բայց կռվում էին ոչ թե Պարսկաստան քաշվելու համար, այլ երկիրը պահելու։ Ուրեմն թող այլ մնային։ բան, որ Հիմա տեսեք, հետագայում ես ձեզ մի փոքրիկ օրինակ տամ։ Ես երբ որ տարիներ առաջ Սեպու Սրբազանի հետ գնացինք Մարդին, ամբողջ Արևմտյան Հայաստան, Կիլիկիա ման եկանք, Թուրքիա, այսօրվա բանով, Թուրքիա։ Հա, ման եկանք, հասանք մինչև Մարդին։ Դե Մարդինի հայերը, գիտեք, լրիվ կաթոլիկացան Թուրք էին, հա։ Հա, լրիվ էլ երևի սպանվեցին իրենց առաջնորդ Իգնատիոս Մալոյանի հետ, հա։ որը սրբացրեցին։ Բոլորը կաթոլիկացան, բայց այդ կաթոլիկությունը իրենց չփրկեց։ Իրենք այդ հույսով էին, որ պիտի փրկի։ Հիմա երբ որ Մարդինում էինք, տեսանք, որ կան մեծ թվով ասորական վանքեր, պայծառ, շեն, բարեկարգ, գործող Թուրքիայի տարածքում եւ եպիսկոպոսներ, այնտեղ նույն Մարդինում մի քանի թեմ, Ասորի եպիսկոպոս։ Այո, այո, Մարդինի թեմ, Միդիատի թեմ, չգիտեմ ինչի թեմ։ Եվ մի տենց պայծառ, շենշող, մենք չունենք այդպիսի շենշող վանք։ Մենք Հայաստանի Հանրապետությունում նման վանք չունենք։ Եւ ուխտատեղի ասորիները որ գալիս են, իսլամներ էլ են գալիս, այցելում են։ Բայց մշտական բնակչություն չկա, չէ՞, ասորը։ Չէ, այնտեղ ասորիներ կան, կան, դեռ կան։ Եվ բավական կան։ Բավական ասելով մեծամասնություն չեն։ Հա, հա։ Ուրեմն նստած են երեկոյան, ես եմ Սեբու Սրբազանը հանգուցյալ եւ տեղի եպիսկոպոսը ասորի։ Եվ Սրբազանը հարցրեց, ասեց Սրբազան, ասեց, Սեիդն ա, իրենց ձևերով, ասեց, ոնց եղավ, որ մենք չկարողացանք պահել այս մեր վանքերը բաները եւ դուք պահեցիք։ Բայց ասորիներն էլ են ցեղասպանության ենթարկվել 15 թվին, նույն ձևով։ Հա։ Եվ ըստ ձեզ ի՞նչ պատասխանեց այդ Սրբազանը։ Ասեց, «Է դուք չվերադարձաք»։ Հա, դա կշքիր է։ Հասկանում ես։ Դուք չվերադարձաք։ Իրենք վերադարձան։ Իրենք աչքի առաջ ունենալով այն, որ հայրենիքի հասկացողությունը չունեին ասում։ Մինչև հիմա էլ չունեն։ Չգիտեմ, Գնալու տեղ չունեին երևի նաև։ Ինչի՞, Սիրիա, Սիրիայում էին, Դեր Զոր, Մեր Զոր, իրանց Սիրիա, անունն էլ Սիրիա է։ Հա։ Ասում են, դուք չվերադարձաք։ Մենք վերադարձանք։ Աչքի առաջ ունենալով հերթական վտանգը, հերթական ցեղասպանությունը, բանը, մարդիկ վերադարձան։ Հայերը չվերադարձան։ Ոչ միայն չվերադարձան, այլ նաև այն բեգորները, որ կային, որոնք փրկվել էին այդ ցեղասպանությունից և դեռ մնացել էին ամբողջ Արևմտյան Հայաստանի տարածքում, մնացել էին, բեգորներ կային։ Հա։ Նրանք էլ գաղթեցին։ Ուրեմն մեզ համար հայրենիքի հասկացողությունը այն ժամանակվանից թուլացած է մինչև հիմա։ Իսկ ում մոտ է, որ հայրենիքի հասկացողությունը եղել է? Եկեղեցու։ Նույնիսկ կուսակցականների համար հայրենիք հասկացողությունը վերացական հասկացողություն է։ Ծապլվար, ասում է, Ծապլվարում միսիաս կատարեցի, գաղափարը, Ծապլվարը կործանվեց, բայց գաղափարը մնաց, չէ՞։ Այդպես չի ասում։ Հա, բայց նաև պետական ճնշումներ է, հայերի նկատմամբ շատ ավելի մեծ էր ճնշումը, քան ասորիների։ Ու լավ, Նույն 20-ականներին լավ, հայերին սիրելիս, լավ, սիրելիս, բայց Արևելյան Հայաստանում ինչու կորցրիք Արցախը և Նախիջևանը։ Ինչու կորցրեցիք Կարսը։ Ինչու կորցրեցիք։ Ինչու նույնիսկ Արևելյան Հայաստանը չկարողացաք փրկել։ Ստեղ էլ էր թուրքը մեղավոր։ Չէ, բայց այդ հայրենիքի զգացումը մի քիչ Ուրեմն համաձայն չեմ։ հայրենիքի զգացողության թուլացումն է, որ բերում է մեզ ողբերգության, ոչ թե սրա զոհվելը կամ նրա չզոհվելը, սրա կոլաբորացիոնիզմը կամ նրա հերոսությունը։ Ես հիշում եմ, երբ որ 18 թվականի հոկտեմբերին Մուդրոսի զինադադարն է կնքվում և բրիտանական զորքերն են գալիս, ֆրանսիական զորքերը Կիլիկիայում, բրիտանական զորքերը որոշ շրջաններում, տարածքներ էին գցել, որից այն կողմ հայերին ուղղակի չէին թողնում բրիտանացիները, որովհետև ասում էին, դե արդեն թուրքեր են ապրում, հայերը կգան, բախումներ կլինի, մեզ է պետք է մեր անդարդ գլուխը դնենք հիմա, փորձենք հասկանանք ով է ճիշտ, ով է սխալ։ Բրիտանացին ով էր, կա, պիտի արգելել։ Հա, ու կա մի հետաքրքիր զեկուցագիր կա, որ գրում է, ասում է, մենք զորքով պահում ենք, այս մարդին գալիս ու գալիս են, ու մի հատ շատ հետաքրքիր ֆրազ ունի, որը մի քիչ ձեր ասացին ուզում եմ հակադարձեմ, ինքը գրում է, այս ժողովուրդը անհաղթահարելի հայրենիքի զգացում ունի։ Ասում է, մեր զենքը չի կարողանում իրանց պահել, իրանք հետ են գալիս, ասում է, ուզում են գնանք մեր ավիրված գյուղերը։ Ասում է, մենք ասում ենք, մենք ձեր ստեղ վրանային քաղաք կստեղծենք, ավելի լավ պայմաններ, ասում են, չէ, մենք մեր ավերված գյուղերն ենք ուզում գնանք։ Ասում եմ, ասեմ, մի քիչ բան չի Ուրեմն ամբողջը դուք գցել է։ Դուք շատ եք վստահում այդ պաթոսային, Դե բրիտանացի է գրել, հայ չի գրողը։ Հա, բրիտանացին ինչ պիտի իմանա, էդի հայը էդի ասում է պաթոսով, թե ասում է պարզապես։ Ֆիզիկապես գալիս էին։ Ուրեմն լեփ-լեցուն ռեպորտաժներ կային, չէ, ամբողջ համացանցը և հեռուստատեսությունը ողողված էր ռեպորտաժներով արցախցիների, որ կմեռնենք, չենք ելնի, չէ։ Էլան, չէ, և ճիշտ էր, որ էլան, չէ, ես չեմ մեղադրում, ասում, հա, բայց այն, որ մարդը ասում է, կմեռնեմ, չեմ ելնի, Քարվաճառում, չէ, կային մարդիկ, որ էսա տունս վառեմ, ես տեղից դուրս չեմ էլ կարող, ով եղավ, Նիկոլը ով եղավ, որ հանձնի իմ հողը, բանը, բայց հանձնեցին, դուրս եկան, եկան։ Ուրեմն մեծ-մեծ խոսալ պետք չի, հասկանում ես, իսկ մեծ-մեծ խոսալով էլ առաջնորդվել պետք չի։ Այ մենք այդ նույն բրիտանացի եւ մենք էլ շատ հաճախ այդ պաթոսային խոսքերը, որ գալիս են ասես պատոս, մենք ուզում ենք բան եւ այլն, հայ իրենք ընդունում են իբրեւ իրականություն։ Այդպես չէ։ Այդպես չէ։ Սրբազան, մի Հիմա տեսեք Մուսալեռը, երբ որ 39 թվականին հանձնում էին, 7 գյուղերից 6-ը գաղթեցին։ Մեկը մնաց։ Հա։ Չէ՞։ Քեսաբ մնաց։ Չէ, չէ, Մուսալեռը, Վագըֆ։ Հա, Վագըֆ գյուղը, հա։ Մեկը մնաց, մեկը չգաղթեց, ասեց ինչ լինում ա լինի։ Հա։ Եւ մնաց։ Եւ կա, առ այսօր կա։ Հա, այնց չի որ հայ ամանգիտի մեծ ձեռքբերում է։ Հա։ Բայց եթե 7 գյուղը մնային, այսօր 7 գյուղ կունենայինք։ Եթե 1000 գյուղը մնային, այսօր 1000 գյուղ կունենայինք։ Ուրեմն այդ կուսակցությունները, որոնք ձեռք էին զարկել ազգի ղեկավարման, այդ բոլոր հարցերը պիտի հաշվի առնեին եւ ցանկացած բանի լուծումը պետք է ունենային։ Բայց երբ որ դու գնում ես նույնիսկ պարլամենտ, պլան B չունես։ Սրբազան, մի սուր հարց էլ եմ ուզում տամ, այս հարցը չգիտեմ, շատերը նաև եկեղեցուն են մեղադրում։ Ասում են, Դե ես ասեցի, մինչև ցեղասպանություն դե ես ասին ասի, հնազանդ դե պետք է ես ասի, մնանք, տեսեք, պետք է տեսեք, ենթարկվենք հա, պետությանը, այդպիսի մեծ կայսրությանը այդպիսի քարոզ եւ այլն։ կբերեք, ցույց կտամ։ Եկեք դրա մասին էլ Ուրեմն 1870 թվականին, 70 էր թե 71 էր, պատմաբան ես ավելի լավ, Որը? Բերլինի կոնգրեսը։ 1878-ին։ 78 չէ։ 77-78-ին ա եղել պատերազմը, 78-ին։ Պատերազմը, Բերլինի կոնգրես։ Բերլինի կոնգրես, հա, 1878-ին։ Ղրիմյան հայրիկը որ պատվիրակությամբ, հա, 78-ն ա։ Լավ, կներեք։ Հա, չէ։ Հա, ուրեմն 1878-ին Բերլինի կոնգրես։ Գնաց Ղրիմյան հայրիկը, որ Ղրիմյան հայրիկ չէր այդ ժամանակ, ոչ կաթողիկոս էր, ոչ էլ պատրիարք։ Գնաց։ Եւ վերադարձավ ինչ ասեց։ Զինված ապստամբության կոչ արեց։ Զենք սիրեք։ Հա։ Բայց իրեն նստեցրեց սուլթանը։ Նստեցրեց, Չէ։ բանտարկեց։ Իսկ ձեր առջև նստած ինչի համար է բանտարկվել ազատ անկախ Հայաստանի Հանրապետությունում։ Դե Բայց ես եկեղեցու մեղքը ձեզ ասի։ Եկեղեցին մեղավոր է նրանում, որ 1890-ին զիջեց կուսակցականների ճնշման եւ ասեց՝ ահավասիկ դուք ղեկավար եք։ Մենք սխալ ենք ղեկավարը, ասենք թե Լեոն ասում է կանացի ազգեստ դիվանագիտություն։ Մենք ձեր ասած, այսպես ասած, ասեմ մենք խելոք բան, լու բան, ձեն մի հանեք, բան մի հանեք։ Մենք սխալ ենք դաստիարակել, սխալ ենք։ Բայց պահել ենք Բաքվից մինչև Ստամբուլ։ Դա ոչ մեկը չի կարող ուրանալ, որ պահել ենք Բաքվից մինչև Ստամբուլ։ Բաքվից մինչև Ստամբուլ եղել են հայկական գյուղեր, իսկ գյուղը դա ամենակարևոր բանն է։ Քաղաքային բնակչությունը այդքան կարևոր չի, ինչքան գյուղական բնակչությունը, որ գյուղական բնակչությունն է, որ Հողին է հողի տեր կպած, հա։ Էս իմ հողն է։ Քաղաքային բնակչությունը ունի ունեցվածք, բայց հող չունի։ Գյուղական բնակչությունն է, որ ունի հող, տարածք։ Ուրեմն չեք կարող հրաժարվել այն իրականությունից, որ հայ եկեղեցին հնազանդության մեջ, ստրկության մեջ, չգիտեմ ինչի մեջ, թշվառության մեջ, կեղեքումների մեջ պահել է հայ ժողովրդին Բաքվից մինչև Ստամբուլ։ Այսինքն հայկական արեալը նույնիսկ մի բան էլ ավել, հա, տարածված է եղել եւ հայերը ապրել են։ 1890-ին եկել եք լուսավոր, փողկապով, օսլայած օծիկներով, որ հոգևորականներ օսլայած օծիկ տեսե խեղճերը։ Եկել եք, ասել եք քաշվեք, ձեր ասած սխալ եք դուք պահում, դաստիարակում, ղեկավարում այս ժողովրդին, մենք ենք եկել, մենք ենք։ Եւ եկեղեցին տարել այդ ճակատագրական սխալը, ասել է, հա, դու մենք էլ ենք սպասում ենք, հա, մենք այնքան գործ ունենք անելու իբրև հոգևորական, եկեք դուք քաղաքական հարցերը լուծեք, մենք էլ գնանք կրոնական հարցերով զբաղվենք։ Արդյունքը։ Հա, բայց Ուրեմն այն մեր դաստիարակության դարերի ֆլանի բանը մի մեզ վրա մի փաթաթեք։ Մենք Չէ, մեր ես չեմ մեր ծրագիրը եղել է, մեր առաքելությունը եղել է ազգին պահել իր տարածքում եւ իր ինքնությանը հավատարիմ։ Երկուսն էլ կատարել են գերազանց։ Եւ տարածքն ենք պահել, եւ ինքնությունը։ 30 տարում կուսակցությունները այլանդակել են, վարի են տվել եւ հայրենիքը, եւ տարածքը, եւ ինքնությունը։ Եւ ինքնությունը։ Սա է իրականությունը։ Եւ հիմա նույնը կրկնվում է։ Եւ հիմա 100 տարի հետո նույնը կրկնվում է։ Այսօր եկեղեցին ոտքի է կանգնել, ուզում է ինքնությունը պահպանել եւ պահպանել տարածքը, այն տարածքը, որը անըմբռնելի կերպով հանձնվեց։ Հայաբնակ տարածքը հանձնվեց։ Ոչ հայաբնակ տարածքների հանձնումը կարայինք ասենք, հա, լավ, բայց հայաբնակ պատմական 5000-ամյա հայաբնակ տարածքը Գանձասարով, Ամարասով, Դադիվանքով եւ այլնով հանձնվեց իբրև բնիկ ադրբեջանական։ Եւ հայ եկեղեցին ըմբոստանում է։ Եւ հայ եկեղեցին մեղադրվում է։ Եւ հայ եկեղեցականը բանտարկվում է։ Խրիմյան հայրիկը չբանտարկվեց։ Հեղափոխության զինված ապստամբության կոչ անելու համար չբանտարկվեց։ Ես իբրև թե ռազմական հեղաշրջման կոչ անելու համար բանտարկվեցի եւ դեռ գուցե բանտարկվեմ։ Ուրեմն հայ եկեղեցին մի մեղք է գործել, մեծ մեղք եւ մեծ սխալ։ 1890-ի զիջումը։ Ուրիշ ոչ մի սխալ հայ եկեղեցու կողմից տեղի չի ունեցել։ Մնացածը այն ինչ որ ասում եք հնազանդության մեջ բան է, դե բերեք այդ քարոզները կոխեք մեր աչքը, որտեղ մենք հնազանդություն ենք քարոզել։ Բա հնազանդություն քարոզող ինչ պիտի գնար հայկական դպրոց բացեր։ Այնա թուրքացեք վերջանա, կլինեք թուրք քրիստոնյա, նորմալ է։ Ինչի թուրք քրիստոնյա չի լինում։ Գագաուզները թուրք քրիստոնյա չեն։ Գագաուզները թուրք քրիստոնյաներ են։ Հա կլինենք Թուրքիայում, հա թուրք քրիստոնյա փոքրամասնություն, հա թուրք առաքելական եկեղեցի։ Բայց մենք պահել ենք եւ տարածքը, եւ օտար տեղերում ենք պահել, Լեհաստանում ենք պահել, Եգիպտոսում ենք պահել, Ղրիմում ենք պահել եւ Երուսաղեմում ենք պահում առ այսօր։ Այսօր մենք Երուսաղեմում ունենք պետություն, որը դուք չունեք, էսը Հայաստանում չունեք։ Լեհաստանի օրինակը իհարկե ամենատպավորիչն է, որ համայնքը ձուլվեց, երբ որ զիջումներ արեց կաթոլիկ եկեղեցուն, դա ամենա այսպես քրեստոմատիկ օրինակն է, էլի, որ միշտ Ուրեմն հայ եկեղեցին չի առաջնորդվել, չգիտեմ ինչ դիվանագիտական խելքով, բանով, որովհետև չեն էլ ունեցել խեղճ հոգևորականները կրթություն։ Փարիզում չեն սովորել, Լազարյան ճեմարան չեն ավարտել, բայց իրենք մեկը մյուսին փոխանցել է ինստիտուցիոնալ հիշողությունը վերապրելու, վերապրելու եւ սպասելու պատշաճ եւ հարմար պահի։ Եւ առաջին համաշխարհային պատերազմը պատշաճ եւ հարմար պահն էր։ Բայց քանի որ այդ պատշաճ եւ հարմար պահին հայ եկեղեցին չէր գլուխ ժողովրդի, եղավ հակառակը։ Սա է իմ պատմաբանական վերլուծությունը։ Ուզում են համաձայն լինեն, ուզում են համաձայն չլինեն, Դե ձեր թող շարունակեն իրենց պատմագրական վերլուծությունը, որ մենք լավն էինք, դրա համար մեզ կոտորեցին։ Արո մենք իհարկե լավն էինք, Հա, դե ամեն բայց մեզ դեպքում զոհը չկոտորեցին միայն լավը լինելու համար։ Այլ մեզ կոտորեցին, որովհետև իրենց տարածք էր պետք, ինչը մեզ պետք չէր։ Դե չի ասի որ պետք չէ, Փանջունի, կտրուկ չէ, եք ասում։ Փանջունի օրինակը դասական օրինակ է։ Փանջունին ինչ է, ներկայացնում է կուսակցական ինա, չէ՞ ներկայացնում։ Ինչ ճշգրիտ, ինչ գեղեցիկ, ինչ հստակ։ Հա, բայց ի վերջո այդ նույն տարածքի բնակչությունը, այդ նույն գյուղացիները, այդ որ ապրում են այդ տարածքի վրա, երկար տասնամյակներով կեղեքումների, հարձակումների, չգիտեմ, քրդական գյուղերի, թուրքական անօրինությունների պատրաստ էին ապրեն, իրենք ապրում էին։ Չափազանցված, հա։ Ես նույնիսկ կներեք Օսմանյան շրջանը բերի, բայց մոնղոլներ են անցել, սելջուկներ են անցել, բնակչությունը մնացել է, այսինքն Ինչու, որովհետև ասել որ ունեցել է եկեղեցի, որ եկեղեցին պահել է։ Հա։ Եւ եկեղեցու շուրջն է եղել ժողովուրդը։ Եվ այստեղ կարաք մեղադրեք որոշ իմաստով կոլաբորացիոնիզմի մեջ եկեղեցուն, որովհետև ցանկացած մոնղոլին էլ, թաթարին էլ եկեղեցին զոհվելուց, ոչնչանալուց, 9 հոգու 10-ից 9 զոհելուց հետո 10-ից մեկը գնացել, ասել է՝ «Ստոպ, ինչ արիք, արիք, բայց էսի մերն է։ Ահավասիկ քո նախկին սուլթանի ֆերմանը, որ սա մերն է։ Հասկանում եք։ Եւ այդ եկեղեցու ինչու վանքերի շուրջը բաներ կան, գյուղեր կան, բաներ կան, ինչու, որովհետեւ վանքերի շուրջը եղել է որոշակի ապահովություն, որոշակի հնարավորություն, ապրելու հնարավորություն։ Ցանկացած հայի, եթե հարցնես, իր տոհմի մեջ անպայման մի քահանա կա։ Որ հային ուզում եք, հարցրեք։ Կամ պապն է քահանա, կամ պապի պապն է քահանա։ Ի՞նչ է նշանակում սա։ Որ հայկական ինքնությունը պահպանվել է, ձեր կողմից չսիրված, ձեր կողմից մշտապես քարկոծված, ձեր կողմից մշտապես հալածված, ձեր կողմից մշտապես մեղադրված եւ ցեղասպանության մեջ էլ մեղադրված, որի մեջ ինքը ոչ մի մեղք չունի, առաջին ինքն է զոհվել, հա, առաջին հոգեվորականն է զոհվել ցեղասպանության, այն հույսով նաև որ իր հոտը չի զոհվի, հա, բայց երբ որ հոտը մնացել է անգլուխ, բնականաբար հոտն էլ ցրվել է եւ զոհվել է։ Ուրեմն այդ եկեղեցու շնորհիվ եք մենք հայ եւ դուք հայ, մենք հայ ենք։ Ես 1000 անգամ ասել եմ, որ ես հոգեվորական դարձել եմ դրա համար, որովհետեւ տեսել եմ, զգացել եմ, հասկացել եմ, երկան որ ես ուսումնասիրել եմ, հասկացել եմ, որ միակ կառույցը, որ անշահախնդիր կերպով, անբացատրելի կերպով ծառայել իրեն հալածող ազգին, այդ եկեղեցին է։ Չէ, բա, ընդունում եմ, մանավանդ տարպես հայկական ինքնության Ուրեմն հայ եկեղեցու մեծագույն սխալը 1890-ին զիջելն էր։ Եվ ես ուրիշ բան էլ ասեցի, չէ՞, օրերին, ասի, եթե Արցախում հայ եկեղեցին իրավասու լիներ հարց լուծելու, Արցախի ժողովուրդը կմնար Արցախ։ Արցախի հոգեվորականությունը կամ եկեղեցին, հիմա չասենք կոնկրետ Արցախի, չկոնկրետացնենք մարդկանցով, բայց եկեղեցին կգտներ ձևը եւ կերպը Արցախի ժողովրդին պահելու իր հայրենիքում, ինչպես գտել էր դարեր շարունակ։ Բայց երբ որ դու ինքդ իբրև հայկական քաղաքական միտք պատրաստ ես դա զոհելու իբրև բալաստ, որպեսզի հանգիստ ապրես, հայ եկեղեցին ինչ մեղք։ Հիմա 30 տարի հետո նոր սերունդը գալու է, մեղադրելու է հայ եկեղեցին, հայ եկեղեցին ուր էր այն ժամանակ, երբ որ Արցախը հանձնում էին։ Բանտում էինք։ Ուր էինք։ Բանտում չէինք։ Ցավոք սրտի, այո։ Այդ հարցը միշտ ուզեցել եմ տալ, սրբադասման խորհրդի մասին կուզենայի մի քիչ բացեիք, Սրբազան։ Սրբադասվել են, ինչպես ասի ես, իմ խոսքի մեջ էլ ասի, սրբադասվել են այն զոհերը, ովքեր ունեին հնարավորություն ուրանալու եւ չուրացան։ Դրանք 10 հոգի են եղել, 100, 100 հազար, 1.5 միլիոն, դա միայն Աստված գիտի։ Ուրեմն մեր ժողովրդի մոտ այն պատկերացումը կա, որ բոլոր զոհվածները սուրբ են։ Հա, քանի որ անվանական չի, կոլեկտիվ բան է։ Բոլոր զոհվածները սուրբ չեն։ Զոհված են նրանք, որոնց անունը Աստված գիտի, հա, ովքեր ունեին հնարավորություն իրենց կյանքը փրկելու ուրացմամբ, բայց իրենք գերադասեցին մահանալ իբրև հայ քրիստոնյա։ Նրանք սուրբ են։ Եվ սուրբ էին, այնպես չի, որ եկեղեցին սրբացրեց, եկեղեցին ճանաչեց նրանց սրբությունը։ Մենք կաթոլիկ եկեղեցի չենք։ Կաթոլիկ եկեղեցում պապը իշխանություն ունի որևիցե մեկին սուրբ հայտարարելու։ Մինչ այդ ինքը սուրբ չէ։ Սուրբ է դառնում, երբ որ պապն է հայտարարում սուրբ։ Օրթոդոքս եկեղեցում այդպես չի։ Օրթոդոքս եկեղեցին ուղղակի ճանաչում է այսինչի սրբությունը։ Դա նշանակում է, որ ինքը սուրբ էր նաև մինչև այդ։ Հասկացա՞ք։ Ուրեմն իրենք իրենց նահատակության պահից սուրբ էին եւ սուրբ էին նաև Աստծո մոտ եւ Աստծո համար։ Բայց 2015 թվականին հայ եկեղեցին, որովհետեւ բծախնդիր է հայ եկեղեցին ամեն ինչի մեջ, հա, 15 թվականին ճանաչեց այդ մարդկանց սրբությունը, ովքեր ունեին հնարավորությունը, քորքորենա չէ, չնահատակվեցին, կույր չնահատակվեցին։ Ոչ թե կողքից անցավ մեկը ասեց, էսի ոնց որ թե քրիստոնյա է ու խփեց, չէ, դրա մասին չի վերաբերում։ Վերաբերում է գիտակցաբար զոհվածին, ով որ ուներ հնարավորությունը ուրացմամբ իր կյանքը փրկելու, բայց ինքը գերադասեց մեռնել։ Բայց ուրեմն այդ առումով ստացվում է, որ հոգևոր տեսանկյունից դա հաղթանակ է, չէ՞։ Այսինքն, երբ որ դու դրա համար ասի, որ այդ մարդիկ հզոր մարդիկ էին։ Ես չասի։ Այսինքն սա նաև որոշակի Գառների նման մորթվում է, այդ բոլոր ցավ գառների նման փոխում է մարդիկ են։ Այդ ով կարող է գառի նման մորթվել։ Այդ որ մարդն է պատրաստ գառան նման մորթվելու։ Այդ ով։ Դրա համար քաջությունը պետք է ունենաս, չէ՞, մորթվելու համար։ Այդ մորթվել այդքան հեշտ բան է։ Չգիտեմ, այդ ամբողջությամբ փոխում է էլի այս պատկերը մեր դեպքում։ Իհարկե։ Օպտիկան լրիվ փոխում է։ Իհարկե։ Ես դրա համար դեռ 15 թիվը չի, 2005 թվականն էր, երբ որ սուգ բան եւ այլն այլի անում էին ապրիլի 24-ին, ասի մանավանդ Արցախի հաղթանակից հետո, ասի թարկեք, ասի վերջացրեք այս սուգը։ Այդ մարդկանց սխրանքը պանձացրեք, որ այդ մարդիկ պանձալի սխրանք են գործել։ Մենք 1.5 միլիոն հերոս ենք ունեցել, ովքեր անզեն իրենք հերոս են եղել։ Անզեն հերոս լինելը ավելի դժվար է, քան զենքով հերոս լինելը։ Դες հերոսի ընկալումը մեզ մոտ նույնիսկ ծռված է։ Ամեն ինչի ընկալումը մեզ մոտ ծռված է։ Ու դա շատ հետաքրքիր նաև էլի տեղավորում է մեր այդ խոսակցության սկզբին, երբ որ մենք երբ որ ասում ենք դիմադրություն կամ ինքնապաշտպանություն կամ հերոսություն, միշտ նկատի ունենք զինվածը, զենքը ձեռքով կռվելը, բայց փաստորեն այդ հոգևոր դիմադրությունը մենք մի տեսակ անտեսել ենք ու միշտ անտեսում ենք։ Եվ սխալ է։ Բայց երբ որ մենք այդ հոգևոր դիմադրությունն էլ ենք տեղավորում դրա մեջ, ստացվում է, որ Եվ դիմադրության նպատակն էլ պետք է մի հատ հստակ մտածել, դիմադրության նպատակը ինչ է եղել։ Սեփական ունեցվածքը փրկել, թե հայրենիք փրկել։ Այդ պահի համար ինձ թվում է հայրենիքը փրկել է սրբազան։ Սեփական ընտանիքը փրկել, թե ազգը փրկել։ Սրանք էական տարբեր մոտիվներ են։ Համաձայն եմ, բայց այնուամենայնիվ ես էլի մենք այս բանից 100-ամյակի հեռավորությունից ենք իրենց վրա նայում։ Իրենք, ես գրեթե համոզված եմ, որ իրենք ուզում էին պահեին հենց իրենք։ Տեսեք, նայեք։ Հողը եւ իրենց հայրենիքը։ Ցանկացած ֆիդայի հերոս։ Հա։ Ֆիդայի ու հերոս լինելը Գևորգ Չավուշ, Անդրանիկ, սրա նրա որևիցե մեկի հերոս լինելը հարցականի տակ չի։ Հա, չէ, հասկանում եմ։ Բայց իրենց հերոսությունը իբրև արդյունք։ Հասկանում եմ, հա, հա, հասկանում եմ, սրբազան։ Հիմա ես նաև այդ իմ, էս էլ ասեմ ու վերջացնենք թերևս։ Հա, Ռանչպարների կանչի մեջ բանը կա, չէ, Չոլոյի հա, պահը կա։ Երբ որ գալիս են 37 թվին ձերբակալելու, հա, կինը հասցնում է աղանձ է լցնում, չէ, գրբանը, որ ճանապարհին, հա, եւ ճանապարհին այդ մեքենայով որ տանում են, արդեն անհետ կորցնելու, չէ, հա, ձեռքը տանում է գրբանից հանում է մի բուռ աղանձ, ասում է, ամբողջ կյանքս տվեցի հայրենիքին, տակ ինչ մնաց մի բուռ աղանձ։ Հա։ Հիմա, եթե ամբողջ կյանքդ տվել ես հայրենիքին, տակը մնացել է մի բուռ աղանձ, ստեղ ինչ որ մեկը մեղավոր է։ Կամ դու ինքդ, կամ էլ այն հասարակությունը, որի համար դու կյանքդ պատրաստ ես եղել տալու։ Հիմա այդ նույն Չոլոյի զգացողությունը ես ապրեցի, երբ որ ինձ տարան բանտախույզ, որովհետև ես ոչ մի հանցանք չեմ գործել Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ հայ ժողովրդի նկատմամբ, ոչ մի հանցանք չեմ գործել։ Կարող է Աստծո նկատմամբ բազմաթիվ հանցանքներ եմ գործել, բարոյական եւ ինչ իմանամ, հազար ու մի մեղքեր եմ գործել։ Հա, եւ գործել եմ վստահաբար, ոչ թե կարող է։ Հա, բայց հայ ժողովրդի նկատմամբ ոչ մի մեղք չեմ գործել եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ոչ մի մեղք չեմ գործել։ Շնորհակալություն, Սրբազան։ Խնդրեմ։